Սև լճի ներքևում, այսինքն մինչև Խնածախ, մինչև Արավուս գյուղերի հատվածում մեր բնակավայրերի ուղղությամբ կրակում է, բայց կրկնում եմ, ոչ թե թիրախավորվում են մեր բնակիչները, որպեսզի մարդկանց սպանեն, Աստված մի արասցե, այլ կոնկրետ փորձում են վախի ու լարվածության մթնոլորտ ստեղծել։ Դա էլ եմ հասկանում, ինչու են անում, որովհետև թշնամուն հաջողվել է վախի և այսպես մեր ժողովրդական լեզվով ասած ցռան վերգոյի այսպես պատկերացում ստեղծել Հայաստանի իշխանության մեջ, այսպես և փորձում են նույնը ժողովրդի մեջ ստեղծել, բայց ի տարբերություն իշխանության Հայաստանի ժողովուրդը, հայ ժողովուրդը ցռան վերգո չի, Սասունցի Դավիթ էպոսից վստահաբար լավ եք հիշում, սա ես եթերային էթիկան չեմ խախտում, և մեր ժողովուրդը առաջնագծում, առաջնագծի մոտ բնակվող սահմանամերձ բնակավայրերի